Ստեղծելով այս հոլովակը, մենք ցանկացել ենք արյան քաղցկեղով հիվանդ երեխաների հիմնախնդիրներին սևեռել բոլոր այն մարդկանց ուշադրությունը, ովքեր անտարբեր չեն ուրիշի ցավի նկատմամբ, կազմակերպել դրամահավաք նրանց բուժման և վերականգնման համար, ինչպես նաև խթանել արյան դոնորության զարգացումը Հայաստանում։ Ձեր աջակցությունը կարող է փրկել տասնյակ կյանքեր։ Երբ քո կյանքը զվարճանք է, շուրջդ լույս է ու բերկանք է, իմացիր, որ մեկն ունի սիրո կարիք, որ լինի միշտ երջանի։ Ավակին քո ամրացնել, ավակին երազանքները ես կտամ քեզ ճախրելու դեմերը, պարգևի կյանք ութեր դարձիր մեկի համար արել, աշխարհ